Կխնդրեի մի քիչ խոսեք գների աճի մասին։ Գների աճը անկախ իրանցից բարձրացավ։ Իսկ ինչի հետ էր կապված, օրինակ։ Ասեմ Ուկրաինայի ինչ-որ պատերազմական ժամանակ, հա, Լարսը փակած էր, ասում դրանից բարձրացավ։ Պատերազմի հետ այսինքն։ Հա, հա, Լարսը փակած էր, ձյուն էր եկել, ասում հետո դժվար էր տիրել ապրանքները։ Իսկ հաճախորդները պակասել են դրա արդյունքում։ Հա։ Ինչքան, օրինակ, ոնց եք նկատում այդ ամեն ինչը։ Հաճախորդը դե ամեն օր է տարբերություն տալիս։ Թե քիչ են գնում, թե քիչ են գալիս։ Չէ, տարբերություն տալիս ամեն օր է։ Հա։ Հաճախորդը։ Այ դրա հետևանք։ Օրինակ կարող է մեկի երկու կանաչու տեղը մեկը գնեն, թե ուղղակի քիչ են գալիս Չէ, հիմնականում կանաչը մեկական են առնում, Հա։ բայց առևտուրը շատ ցածր է։ Փոխարժեքի հետ էլ ա դա կապված, չէ՞, ասեցիք։ Հա, արժեքի հետ էլ ա։ Ռուսական մեկ էլ ապրանքների հետ կապ չունի։ Դե հասարակություն մեկական են առնում ընդհանուր առմամբ, կանաչեղենը, բայց ընդհանուր առմամբ պակաս է այլ։ Հա, իսկ այ դուք որ մենակ էս աշխատանքով եք ապրում, կամ թոշակ եք ստանում, չեք ստանում, ոնց եք ձեր բյուջեն կառավարում, որ հասցնեք ամեն ինչը։ Դժվար ա դե, դժվար ա, եթե պակաս առևտուրը, ուրեմն դժվար կա։ Հա, էլի Ուրիշ տեղից անհատապես է պետք է ունենաս, որ համակերպես շուկան։ Իսկ Ռուսաստանից օգնություն, բան։ Չէ, ինձ մոտ դե հետա չկա։ Իմ օգնությունը 29 մայ 300 դրամ եմ ստանում։ Էդ ա, ուրիշ բան չունեմ, ես կողքից եկամուտ։ Ունեմ 6 երեխա, ճիշտ ա, ջերմոց ունեմ, ինձ համար սոխ եմ տիրում, աշխատանք եմ տանում, որ կարողանամ շնչվել։ Հասկանալի է, շնորհակալ ենք շատ։ Հարց չկա, ես եմ ձեզանից շնորհակալ, նորից համեցեք, միայն առևտրի։ Շնորհակալություն։ Հա։